Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այսօր ես ցանկանում եմ ևս մեկ հետաքրքիր զարդանախշ ձեզ ներկայացնել, սրանք պարսկական մոգական զարդանախշեր են, որոնք օգնում են ձեզ լուծել կենսական տարբեր խնդիրներ և հասնել ձեր նպատակների իրականացմանը։ Դե բոլորս էլ ունենք իհարկե ցանկություններ, իղձեր, ձգտումներ և ցանկանում ենք, որ անպայմանորեն դրանք իրագործվեն, կատարվեն։ Երբեմն ուշանում է այդ մեր երազանքների իրագործումը, երբեմն չենք հասնում մեր նպատակների իրականացման, այդպես կյանքում տարբեր իհարկե իրավիճակներ են լինում, բայց իհարկե այստեղ օգնության է գալիս մոգությունը։ Այո, դուք կարող եք իրագործել ձեր ցանկությունը այս մոգական զարդանախշի օգնությամբ։ Սա դուք կարող եք անել ցանկացած մտերիմ մարդու համար, այսինքն մայրը կարող է անել աղջկա համար, աղջիկը մոր համար, չգիտեմ, ամուսնու համար կինը կարող է անել և այսպես շարունակ, մոտիկ բարեկամների համար ևս, ցանկացած մոտիկ հարազատ մարդու համար, ումը որ դուք ցանկանում եք, գիտեք, որ նա այդ նվիրական ցանկությունը ունի, ահա չի ստացվում, ասենք աղջիկը չի կարողանում ամուսնանա, մայրը մտահոգվում է, չի ստացվում այդ ամուսնությունը, ձգձգվում է ամեն բան, և ահա մայրը որոշում է ինչ-ինչ ձևով օգնել աղջկան և նկարում է այս մոգական զարդանախշը։ Այդ դեպքում, եթե դուք նկարում եք այլ անձի համար, այսինքն ձեր մտերիմի համար, այդ դեպքում դուք պետք է հստակորեն պատկերացնեք, թե ինչ եք ուզում և պատկերացնեք այդ ձեր ցանկությունը արդեն իրագործված, այսինքն դուք պետք է պատկերացնեք, ասենք թե աղջկա ձեր աղջկա համար եք անում, որը չի ամուսնան, պետք է պատկերացնեք այդ աղջկա հարսանիք, որ արդեն դա կատարվել է այդ ցանկությունը, և այդ դեպքում իհարկե ավելի արդյունավետ էֆեկտիվ կլինի։ Ես խնդրում եմ վիդեոն նայել մինչև վերջ, որովհետև կան կարևոր նյուանսներ, մարունքներ, որը կներկայացնեմ վերջում։ Ինչ է անհրաժեշտ տվյալ զարդանախշը նկարելու համար, ցանկացած կապույտ, գույնի, գրիչ, մարկեր, մատիտ, ցանկացած իր նկարելու համար, այսպես ասենք, որ հասկանաք, տևանթատ հարցնում եք, իսկ կարելի է մատիտով նկարել, իսկ կարելի, այո, կարելի է, պարզապես գույնն է կարևոր այստեղ, սիրելի բարեկամներ, գույնը, պետք է անպայման լինի կապույտ գույնի, սա նախորդն էր, հաջորդը, այստեղ մենք նկարենք։ Ես նկարում եմ մեծ չափի զարդանախշ, դուք կարող եք փոքրը նկարել, այսպես մի փոքր թղթի կտոր վերցնել և նկարել, ցանկալի վերցնեք թուղթ առանց գծանշումների, այսպիսի թուղթ։ Եվ ահա եկեք սկսենք, պետք է նկարել ճշգրտորեն, ինչպես ես եմ նկարում, որպեսի այս զարդանախշը լինի արդյունավետ։ Սկսում ենք, նկարում ենք կենտրոնական առանցքը։ Որից հետո ահա հասանք այս կետին, ժամացույցի սլաքի ուղղությամբ նկարում ենք կլորակ, այսպիսի կլորակ, և սկսում ենք 4 գծեր քաշել կլորակի կողքերից, 4 գծը քաշելուց հետո վերևը դնում ենք կիսալուսին, նույն անում ենք մյուս կողմում, սիրելի բարեկամներ, այսպես տեսնում ենք, և այստեղ նույնպես դնում ենք կիսալուսին, այս գծիկի ծայրին։ Այն ու հետև վերևում մի փոքր ավելի վերև այս գծիկներից,
Այսպեսի 3 հատ գծիկ եք քաշում։ Եվ այս կողմում դնում եք այստեղ այսպես արանքներից գծիկներ, էլի 3 հատ։ Ահա։ Այնուհետև նկարում ենք երկու կիսալուսին, այսպես։ Այս կիսալուսինները չպետք է կպնեն այս գծիկներին։ Կիսալուսինները չպետք է կպնեն այս գծիկներին։ Երկու կողմից նկարում են կիսալուսիններ։ Կիսալուսինների մեջ ներսից դնում ենք երկու գիծ եւ շրջանակ ժամացույցի սլակի ուղղությամբ, այսպես։ Նույնն անում ենք այս մյուս կիսալուսնի հետ։ Ահա, երկու գիծ եւ շրջանակ ժամացույցի սլակի ուղղությամբ։ Ահա, այսպես։ Մեզ մոտ ստացվեց այսպես, սիրելի բարեկամներ։ Ահա, այսպես։ Շարունակենք։ Նկարում եք վերևը կիսալուսին։ Շողքը իհարկե խանգարում է, բայց վերջում ես ավելի կմոտեցնեմ, դուք կտեսնեք։ Ահա, այս կիսալուսինը նկարելուց հետո դառնում ենք ներքև այս շրջանակի այս գծի տակից, նորից գծ ենք անցկացնում։ Եվ շարունակում ենք այսպես։ Այստեղից նկարում ենք կիսալուսին եւ այստեղ եւս նկարում ենք կիսալուսին։ Այս զարդանախշը նկարելու համար, սիրելի բարեկամներ, լուսինը կարևոր չէ, նաև կարևոր չէ ժամերը եւ շաբաթվա օրերը։ Սակայն եթե դուք սա անեք նորալուսնին, այսինքն հիմա այս ընթացքում գիտեք, որ լուսինը աճող է, բնականաբար ավելի արագ կատարվի ձեր ցանկությունը, հատկապես այն ցանկությունները, որոնք կախված են աճի զարգացման, եկամուտի ավելացման, ինչ որ ընտանիքի աճի, ամուսնության, երեխաներ ունենալու, այսինքն ցանկացած այսպիսի նու կենցաղային ցանկություն, եթե դուք որոշեք, որ ձեզ 1 միլիոն դոլար է անհրաժեշտ, բնականաբար այս զարդանախշով չեք բրծնի, եթե այնուամենայնիվ ուզում եք հասնել այդ նպատակին, դա իհարկե հնարավոր է, բայց սա ավելի կենցաղային նպատակների իրագործման համար է նախատեսված այս զարդանախշը։ Մոտեցնեմ սիրելիներս, որպեսզի ավելի լավ դուք տեսնեք։ Տեսնում եք, թե քիչ հարմար չէ այս շտատիվը, բայց այնուամենայնիվ ինձ թվում է արդեն պատկերացում կազմեցիք այս զարդանախշի վերաբերյալ։ Ահա, այսքանը։ Եվ այսպես դուք նկարում եք, կարող եք մեկ օրվա ընթացքում ցանկացած քանակությամբ այսպիսի զարդանախշեր նկարել ձեր բոլոր, ասենք, հարազատների, բարեկամների, չգիտեմ, բոլոր այսպես մտերիմ ընկերների համար անգամ կարող եք նկարել։ Նշեմ, որ սկզբից պետք է նկարել այլ անձի համար, հետո նոր դուք կանցնեք վերջում ձեր համար նկարելու։ Այսինքն, ինչքան շատ մարդկանց համար եք դուք այս զարդանախշը նկարում, այնքան ավելի այսպես արագ կարող է կատարվել ձեր ցանկությունը։ Սա էլ պետք է հաշվի առնել։ Նկարեցինք այդ զարդանախշերը, իրար վրա եք դնում այդ ամբողջ զարդանախշերը եւ թաքցնում ապահով տեղում, որպեսզի այ ընտանիքի այլ անդամներ կամ երեխաները չգտնեն եւ դրանց չդիպչեն։ Սա չի կարելի։ Ասեմ, որ այս զարդանախշի
միջոցով ցանկությունը կարող է իրագործվել 40 օրերի ընթացքում։ Այսինքն, այս զարդանախշը ձեր մոտ ապահով վայրում դուք կարող եք պահել, ձեր տանը ապահով վայրում դուք կարող եք պահել 40 օրեր շարունակ։ Միական չէ, դուք ձեր իրերի մեջ կպահեք, թե գրասենյակում, գրասեղանի մեջ կպահեք, թե որտեղ կպահեք, մի խոսքով պահում եք 40 օր, դրանից հետո այդ ամբողջ զարդանախշերի այդ խուրցը տանում եք եւ օհ կներեք, տանում եք եւ դնում եք ուրեմն պտղատու ծառի տակ, սիրելի բարեկամներ։ Ահա, տարակ դրեցիք պտղատու ծառի տակ, որից հետո վրան, անմիջապես վրան դուք դնում եք, լցնում եք մեղր կամ ցանկացած այլ քաղցրեղեն։ Եվ շնորհակալություն ենք հայտնում տարերքներին, այդ 4 տարերքներին, բնության ուժերին շնորհակալություն եք հայտնում իրենց կատարած աշխատանքի համար, այսպես ասած վերադարձնում եք այս զարդանախշը բնությանը, շնորհակալություն ենք հայտնում, եթե այդ ձեր ցանկությունը այդ 40 օրերի ընթացքում իրագործվել է, ապա շնորհակալություն եք հայտնում, որ իրագործվել է։ Իսկ եթե չի իրագործվել, նույնպես շնորհակալություն եք հայտնում եւ խնդրում, որ հնարավորինս արագ կատարվի ձեր ցանկությունը։ Սիրելի բարեկամներ, այսքանը, անպայման փորձեք այս հետաքրքիր մոգական զարդանախշը։ Ես ցանկանում եմ, որ ձեր բոլոր նվիրական ցանկությունները եւս ձեր իրագործվեն, որ դուք հասնեք ձեր նպատակներին, ունենաք այն, ինչ որ ցանկանում եք, եւ հասնեք բոլոր ձեր մուրազների իրագործմանը։ Մաղթում եմ ձեզ երջանկություն և հաջողություն, կհանդիպենք։